Ամի մեծաշար կոչվում է թվաբանություն, դու սկսում ես նոր ծանոթություն. Աշխարում այդ ամեն թիվ ունի մի պատմություն, և իհարկե հերթականություն. Պետք է ոչ միայն կարդալ, գրել դու իմանաս, պետք է լավ հաշվել դու գիտենաս, որպիսի դու տարբերես թվերը իրարից, բաժանումը բազմապատկումից. Թվաբանություն մի մեծ աշխարհ, որ ստեղծվել է հաշվելու համար. Հավանություն մի մոլորա, նրա շուրջը դու կանցնես առաջ. Կա մի մեծ աշխարհ, կոչվում է թվաբանություն, ու եթե ունես